Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ, ուրեմն նաև աշխարհասկու հայություն, որ ներշրջայցի հաղորդումները դիտում եք տարիներ շարունակ, այս անգամ քրիստոնյա ժողովրդավարական հուսակցան աշխատանքային խումբը, որ դուք սովոր եք, Խաչատուր Աբովյանի ընդհանգարանում է, դա մեր խոշորագույն մտավորականներից մեկն է և երկրորդ լուսավորիչը, եթե մենք անգերս լինենք, դուք ընդունենք, որ հայ ժողովրդը դարագազմիկ շրջադարձային պատմության իր ընթացքում ունեցել է երկու լուսավորիչ, կարող եք շատերին, այսպես ասած, կներեք կպցնել, բայց դա կպցնելով չի, կներեք բարի համար, ուրեմն, ինչու մեկ է գրիգոր լուսավորիչները, որով հազարամյակներ Հայաստանն ապրել է, որպես քրիստոնյական քաղաքակրթության ուրեմն խոշորագույն համաշխարհային կենտրոններից մեկը, իսկ պետականորեն առաջին քրիստոնյական արժե համակարգով ապրած պետականությունը, որի ազդակները այս կամ այն կերպ շարունակում են մինչ մեր օրեր, երկրորդ անշուշտ ուրեմն Խաչատուր Աբովյանն է. Խաչատուր Աբովյանը հայտնի է շատ շատ բաներով և կասեմ ինչի համար այսօր հենց ուրեմն Խաչատուր Աբովյանի ներկայությամբ և իր տուն թանգարանում այն հրաշակեղ ուրեմն արցանի ներկայությամբ, որը իր կյանքի նման ունեցել է ոտիսական ճանապարհության մեծ պատմություն Փարիզից մինչև Երևան տարբեր վայրեր և վերջին հաշվով Քանաքեռի իրենց տան ուրեմն ներկայությամբ։ Հիմա ավելի կոնկրետ ասեմ, մենք գիտենք, որ մեր ժողովուրդը շատ է կարդացել Խաչատուր Աբովյանի Վերք Հայաստանի վեպը, նրանից չգիտեմ ինչ կան է քաղել, որովհետև դա միշտ դժվար է իմանալ, թե յուրաքանչյուրը ինչ կանով է վեպը յուրացնում առաջին արտաքին մակերեսի իմաստով, դա հասկանալի է, և ինչ կանով է ներքին շերտեր նմբռնել, սա շատ դժվար է, երբեմն նաև հատորներով հետազոտությունների առարկա։ Բայց Խաչատուր Աբովյանը հայտնի է իր այն արտահայտությամբ, որ ժամանակին գրեթե անքննադատ ընդունվում էր դրա ճշմարտացությունը կամ բովանդակությունը չքննելով, օրհնվի այն սհատը, որ ռուսի, ուրեմն լույս ոտը Հայաստան մտավ, այդ արտահայտությունը, ես հիշում եմ դպրոցականին տարիները, նաև ուղական տարիները անքննադատ վերջանում էր, էլի ես ընդունում բերձնում էր, հիմա ես ուզում եմ ասեմ, որ ուրեմն դուք գիտեք, որ Խաչատուր Աբովյանը ուրեմն անհայտ գորավ, իրենց տանից դուրս եկավ և այլևս չվերադարձավ, կարծեմ առավոտյան է լինում, լուսաբացին և չի վերադառնում, և հետազոտողներն ասում են, որ այր աշխարհայացքի մեջ մեծ էվոլուցիա ունեցավ, հիմա ես ավելի շուտ կասեմ այն նկատառումը, որի համար ես եկել եմ այստեղ իմ ընկերների հետ, և նաև շնորհակալություն հայտնելով նաև Աբովյանի տուն թանգարանի աշխատակիցներին, որոնք խնամքով, շատ խնամքով պահպանել են, սիրով ընդառաջում են, բացատրում են, ներկայացնում են և այլն, այսինքն խնդարգում են, և մենք իր պարտավոր ենք խնդարգելու։ Ես ասեմ, որ Խաչատուր Աբովյանի ուրեմն ստեղծագործական դժվարին կյանքի էվոլուցիայի ընթացքում, որը ստերության ռևոլուցիա է եղել, ուրեմն դա նշանավորել է մեր մշակութային պատմության մեջ հատուկ մի ժամանակաշրջան, երբ նա գիտեք աշխարհաբար գիրու գրականության և նաև աշխարհաբար մտածողության հիմքը դրեց Հայաստանում, դրա համար էլ ինքը ստացավ լուսավորիչ անունը, այդ իմաստով ինքը բացեց մի նոր էպոխա, դարաշրջան հայ ժողովրդի քաղաքական պատմության մեջ, մի նոր դարաշրջան մշակութային, կրթական, դպրոցական և այլ պատմության մեջ։ Ես ասեմ նաև, որ այն արտահայտությունը, որի մասին ասեցի,
rusakan kognoroshman ait haytni teze asteuchan ais orerin verchanum e mernum e ureman anhaytuchan mech hay jorti rusakan kognoroshman patmutyuna verchanum e voghperkutyam vorovhetev rusakan kognoroshman hayastana mi kani tari arach gortsrets artsakhe yergiri yentargvets rusakan intervenciai adrebejanakan gortselatsevov yev aylan ես իմաստով կարող ենք ասել, որ մի աբովյանական դարաշրջան վերջացավ, իհարկե, եթե մենք աբովյանին դրանով ենք հասկանում։ Հիմա սա պիտի նկատի ունենանք, սա վերջն է ռուսական կողմնորոշման դարաշրջանին, որի ընթացքում Հայաստանը ունեցավ ահռելի կորուստներ տարածքային, մարդկային, նյութական, հոգևոր, մշակութային եւ այսօր վերերկի հետ միասին գիտեք, որ ինքը ճգնաժամ է ապրում եւ ռուսական կողմնորոշման ըստ էության հիմնական պետությունը Ռուսաստան, այսօր ուրեմն բլոկադայի ենթարկել ադրբեջանցիների ձեռքով Արցախային ուրեմն մի հատված մեր ժողովրդի եւ Արցախը։ Հիմա ասեմ հետեւյալը, սա դնում ենք մի կողքի, ուրեմն այդ դարաշրջանը մեռավ, վերջացավ եւ մեռնում է ցավակին արձագանքներ ունենալով մեր ժողովրդի որոշակի մի հատվածի մեջ։ Երկրորդ ինչ եմ ուզում ասել, մենք վերականգնման եւ վերակառուցման կարիք ունենք։ Հայաստանը եւ հայ ժողովուրդը Արցախը ժամանակ չունեն։ Ես ուզում եմ հայությանն ասել, որ նայեցեք, այսօր մեզ համար ամենաթանկը ժամանակի հարցն է։ Ընդհանրապես պիտի շտապենք, մեր պետականությունը վերականգնենք, որովհետեւ հենց ասեմ նաեւ ռուսական կողմնորոշին, մե ինքը ժամանակին կյանքի է կոչվել նաև պետականության վերականգնման սին հույսով, որովհետև ցարիզմը ամենևին էլ եւ ռուսական պետությունը Հայաստանի պետականության վերականգնման ջատագով չէր, իսկ այսօր Պուտինյան Ռուսաստանը Հայաստանի պետականության դեմ հիբրիդային պատերազմ ըղող միակ գլխավոր պետությունն է, գործակից ունենալով Ադրբեջանի թաթարական պետականությունը, եթե գուզեք, նաև դաշինքի մեջ լինելով Թուրքիայի եւ այլն։ Հիմա այս մասը կարծում եմ շատ են խոսել, դիտեն եւ հասկանալ է։ Երկրորդ մասը, ես ուզում եմ վերադառնալ մեր ներքին կյանքին։ Մենք շտապ վերականգնման կարիք ունենք, առաջին ներքին մշակութային վերականգնման կարիք ունենք, դպրոցական կրթության, բուհական կրթության վերականգնման կարիք ունենք եւ ակադեմիական գիտության զարգացման կարիք ունենք, իսկ սա նշանակում է, որ այսօր Խաչատուր Աբովյանը վերադառնում է իր լուսավորչական գործնեությամբ, քանզի յուրաքանչյուրին է պարզ, որ եթե լուսավորչական շարժումը Հայաստանում չսկսվեց, դպրոցական կյանքը չվերականգնվեց, մենք ըստ էության դատապարտված ժողովուրդ ենք հայկական լեռնաշխարի ուրեմն արևելյան Հայաստանի այս փոքր մնացած հատվածում։ Ես դա չեմ ասում վախենալու համար, ես ուզում եմ ասել, որ եթե մենք վկայակոչում ենք անցյալի հերոսներին, անցյալի գիտնականներին, այս պարագայում մեր երկրորդ լուսավորչին քրիստոնեական քաղաքագրչության հետ միասին, այսինքն դաշնակցած Գրիգոր լուսավորչի հետ, սա այն ճանապարհն է, որ Հայաստանը վերականգնելու է։ Չերկարացնեմ, մի կոնկրետ բան ասեմ, որ հետաքրքիր է, որ ուրեմն Խաչատուր Աբովյանը իր մտավոր զարգացումը ստացել է իրականության մեջ Դորպատի համալսարանում, դա Մերձբալթյան համալսարաններից մեկն էր ցարական Ռուսաստանի, որ ըստ էության բացարձակապես գերմանական համալսարաններ իր կադրերով, իր ուրեմն կրթական համակարգով, իսկ հիշում եք, դա Բիսմարկյան Գերմանիայի ժամանակաշրջանն է, դրանից առաջ, եւ դա լավագույն եվրոպական կրթական համակարգ էր հաշվում նաեւ այդ օրերին։ Ես ուզում եմ յուրաքանչյուր հարի իմանա, որ ուրեմն մենք երախտիկի խոսք ունենք ոչ միայն Խաչատուր Աբովյանին, քաղաքականը դնելով մի կողմ, որի ընթացքում ինքը այն միանշանակ այդ բոլորը չարեց, որովհետև եղել են ժամանակներ նա նորից կշերքի վրա դրել եւ մտածել, արդյոք ճիշտ էր պարսկական տիրապետությունը ռուսականով փոխելու,
Եվ արդյոք Ռուսաստանն ազատարար էր թե ոչ։ Պարզ է, որ նույն օկուպացիոն ռեժիմն էր, պարսկական կամ ռուսական, նույնիսկ եղել է, ինչպես որ եղավ ժամանակին Ղարաբաղի մեր Արցախի մելիքների հարցով, որոնք ցարական ներկայությունից հետո մտածում էին, արդյոք ճիշտ արեցին, որ Ռուսաստանը բերեցին կամ օգնեցին, որ ներկա լինի հայ իրականության մեջ։ Արդյունքները դուք տեսնում եք։ Հիմա ուրեմն սա ինչ եմ ուզում ասել։ Մեզ կրթություն է պետք, գրականություն է պետք եւ վերածնունդը լուսավորչական իմաստով խիստ անհրաժեշտ է։ Մենք ժամանակ չունենք ծկծկելու, մենք պարտավոր ենք մեր երկիրը ռազմականացված ճամբար դարձնելու ամենաարդյական գիտության, ամենաարդյական կրթական համակարգելով, եւ մենք պարտավոր ենք շտապել պետության խնկարկումով, պետականության խնկարկումով։ Մեզ համար չկա ավելի մեծ արժեք յուրականչուր հայի համար, եթե նա իրականում հայ ժողովրդի տաղանդը, շնորհքը հոգս ունի իր մեջ, քան ուրեմն պետականություն, որը ամենաբարձր կետն է եւ դա պիտի կայացվի շատ արագ եւ շատ շտապ։ Դրա մեջ ուրեմն ուզում եմ ասեմ հետեւյալը, որ ուրեմն մեծ դեր է խաղացել Խաչատուր Աբովյանի կյանքում Դորպատի համալսարանի հայտնի պրոֆեսոր Վերիդրիխ Պարրոտը, եթե կուզեք իմանալ այն հանրագիտարանային մտածողությունը, որ ունի Խաչատուր Աբովյանը, ըստ էության գերմանացի պրոֆեսորների աշխատանքի արդյունքն է, իր մտերիմ, իրեն չափազանց շատ սիրող, իրեն հարգող Ֆրիդրիխ ակադեմիկոս Վերիդրիխ Պարրոտի ուրեմն ջանքերով, իր ղեկավարի, իր հովանավորի, Իրանով հիացողի եւ հայ ժողովրդի մշակութային վերելքի համար մեծ բան արած մարդու։ Ռեսկանն ասենք, հիմա սա ակադեմիական հետազոտական աշխատանք չի, ես ձեզ ուզեցի ասել երկու բան, որ Խաչատուր Աբովյանով ուրեմն Վերք Հայաստանի վեպով կարծես թե պայմանական իմաստով սկսվում է մի էպոխա ռուսական կողմնորոշման, ուրեմն մի ժամանակաշրջան, չնայած դա առաջ էր կար, եւ Խաչատուր Աբովյանի կյանքի նման, որ անհայտություն գնաց, եւ ուրեմն դուք գիտեք, նա նրա մահվան տարին հայտնի է, բայց մահը հայտնի չի, նա տնից դուրս եկավ, սա նաեւ սիմվոլիկ ձևով ցույց է տալիս անհայտություն գնացող ռուսական կողմնորոշումը եւ նրա ավերակների վրա այսօր բարձրանում է ուրեմն Հայաստանի պետականության հսկա շենքը։ Մենք պարտավոր ենք ունենալ լավագույն պետականություն, յուրաքանչյուր հայկի, հայի մտածողություն պետք է սկսվի պետականությունով, շարունակվի պետականությունով եւ խնդարգվի պետականությունով։ Սա է մեր միակ դաշնակիցը, մեր ուրեմն գոյության եւ անվտանգության երաշխիքը։ Ուրեմն կարող եմ ասել այս կանա այս մասով, եւ կարող եմ ձեզ նորից դագնափոխանցեմ, որ վախենալու համար չի։ Շտապեք, պարոնակ, ժամանակը մեզ չի սպասում։ Մենք ունենք մի խնդիր, որ տա է Հայաստան պետականությունը դարձնել գերարդյական պետականություն, եւ սա համայն հայության խնդիրն է, եւ այդ պետականությունը, պետությունը պետք է մտգիտելիքով, զենքով եւ այլնով դառնա հսկա մի շին հրապարակ, ռազմականացված գերարդյական ծգտումներով մի պետականություն։ Այլապես ուրեմն չասեմ, թե դուք կլնի այն, ինչ տեսակ 44-օրյա պատերազմի օրերին։ Եվ նաեւ երկրորդը, առիթից օգտվելով դիմում եմ ձեզ, ուրեմն Ադրբեջանի, ուրեմն ռազմաֆեոդալական վարչակարգի վրա, որի հովանավորը Պուտինյան Ռուսաստանն է, բացառապես ուրեմն պետք է ճնշումը մեծանա, ուրեմն բլոկատայի մեջ Արցախահայությունը վերցվել է Ռուսաստանի կողմից, եւ Ռուսաստանի կողմից է, որ իր պատասխանատվության գոտում, այսպես ազատորեն ավազակություն է անում Ադրբեջանի ավազակապետությունը։ Դրա համար պայքարի սլակը պետք է ուղղեք դեպի Ռուսաստան, պահանջելով ուրեմն կատարել նոյեմբերի 9-ի իր պարտականությունները ստանձնած, այլապես թող չքվի գնա Հայաստանից եւ վերջ։ Եվ այստեղ առաջի պլանում ինքն է փակել,
ինքն է թույլ տվել Ադրբեջանի, ինչպես ասեցի, ավազակներին, ավազակապետությանը, որ կամայականություններ անի հայկական շրջանում։ Մենք պետք է հասկանանք ռեսուրսներ, փափուկ ուժի մասով ինչ կան հնարավոր օգտագործել ճնշելու եւ ճեղքելու բլոկատայի Ռուսաստանի կազմակերպած այդ ամբողջ օղակը։ Ուրեմն այսքանն էլ այս մասին տոկունություն, բայց արագ է։ Ընդհանրապես ասեմ, հայ ժողովրդին իմ կարծիքով երկիր մոլորակով պետք շտապ շարժվելու պահանջի կարիք կա։ Շտապեք, պարոնակ, ժամանակը մեզ չի սպասում եւ մեր իրավիճակը այն չի, որ հորանջելով մենք շարունակենք ապրել։ Այսքանը, հաջողություն ձեզ, մեզ բոլորի, ձեզ ապավեն Խաչատուրաբովյանը։ Այս արցանն էլ ասեմ, որ սա հրաշալի մի արցան է, բրոնզից է, ձուլվել է ժամանակին հանգանակությունով Փարիզում եւ չափազանց ուրեմն արժեքավոր մի գործ է, որը այսօր Հայաստանում է իշխում է քանաքերի բարձունքից Հայաստանի ողջ տարածքի վրա, բայց նա պիտի իշխի հայերի գիտակցության վրա, լուսավորչականություն, լույս, դուք տեսեք, ժողովրդավարության լույսը, կրթության լույսը իր ճանապարհին կսրբի ամեն մի աղտեղություն, ամեն մի գողապետություն, ամեն մի ավազակապետություն, ամեն մի օրենտացիոն պետականություն, դրանց էլ չվախենանք։ Ստեսություն ձեզ, հաջողություն բոլորին։